Ուչե մենում երեք ուճար։ Խնդերն կնում խնար։ Այսպես ցագեց արիգակեց։ Սերգա դապատի մատը մեջ։ Զանգել ողանջեց։ Սրբազան կանջրին կանչեք։ Այս արտամ մարդի։ Սերունիր դուք ձեզ ճանաչեք։ Սադարապատից։ Ավարայրից ջանք արանք։ Այստեր մի պակ անգարան։ Որ շունչ նրած շունչները ստանք։ Սադարապատի պատի տակ։ Զանգեր ղողանջեց։ Սրբազան կաջերին կանչեց։ Այս արտար։ Մարտին, սերուններ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից։